जुनागंदी साथ में चांबी छे मैच है तो बेटा रोज सुबह तो मेरे सीधा से ये गाने अखियां ये गाने तो मेरा अमना शादर सिर वो है बेटा बन बोलो जुनागंदी को फ्राग में जिस बात रास्तों जुने मार Ceva pat mai zine martut masin, ha? Încă vă te vița, e că-l vă te găprum. Încă năprum e gean tannicum. Anunu ni zine martut? Aio. Încă zre la anune? Nira anune... Bote. Este încă ne nocere în nerea. Caz nu hote. Հանու խոտը, էլ ինչ կպատմես նրա մասին։ Նա սիրում է միշտ լվացվել և ուտել։ Ինչ ուտել է սիրում։ Ուտելիք։ Ինչ է սիրում ուտել։ Խոտել։ Ինչու։ Որովհետև նրան օգտակար է։ Որ խոտերն է նա սիրում ուտել հատկապես։ Չորացած։ Մենք այսօր իջել ենք բակ դպրոցի, որ ձնեմարդ սարքենք, բայց փոքրիկ մենք մեզ չենք կարողանում սարքենք, որտեղ ձյունը շատ քիչ է։ Դա մեր պապիկը ինձ շատ նվերներ է բերում։ Ես նամակ եմ գրում, որ տան պապայս ինքը տանի տա ձմեր պապիկին, ինքը ինձի շատ հետաքրքիր բաներ աբերում, ես նոր տարին շատ եմ սիրում, ու որև հետը մենք իչնում ենք բակ ձնամարդ խաղալու։ Ձնամարդ թե ձնագնդի խաղալու։ Ձնագնդի խաղալու, ու տենց լավ բաներ ենք մենք անում ձմռան։ Ձմեր պապին շատ լավ նվերներ է բերում, շատ լավ, օրինակ ավտոմեքենա և մոտոցիկլ է։ Ես նոր տարի շատ եմ սիրում։ Փաթիլներ կան, որոնք են փոքրիկ, փոքրիկ են, ոնց այս փոքրիկ բաները։ Օրինակ էրիկ, որ ձմը եկավ, նա մեծ փաթիլ են կաթում, որ նա մեր վեր գեղեցիկ էր լինում, ու փաթիները սիրում լինում, բայց եթե ծովերի բանից են ավար, գազար տարբեր խոտեր կան, դրանք բարձանում են երկին, խառնվում են ձյան հետ ու կարա կարմից փաթիլ թափվի։ Ձմռանը ձյուն է գալիս, երեխաները խաղում են, ու նրանց շատ է դուր գալիս, այսպես է ձնեմարդ են սարքում, ձմեր պապիկը գալիս է նվերներ է բաժանում, ձյունը շատ կեր։ Իմ կարծիքով ձմեր պապիկ չի։ Իսկ ինչ ես այդպես կարծում։ Որտով ես վեր նվերներն եմ բացում, վեր գիններ ագրեց, չի կարձ մրպանցի կվանանի, թե ինք ամպեմը նարոտ։